Ան սխալ ու արդյունավետ ուղու վրա կառուցել իրենց երկրի ապագան։ Մայիսի 25-ի մարզպետ Սուրիկ Խաչատրյանի մեքենային ուղված կրակոցները մի շարք հարցեր են առաջացրել։ Հարուցվել է քրեական գործ մահապորցի հիմքով, սակայն շատերին այդ վարկածը համոզիչ չի թվում։ Ինքը Սյունիքի մարզպետը մայիսի 26-ին լրագրողների հարցերից հեռանալիս ասել է, թե մահապորցի վարկածը կասկածի տակ առնողները ղալատ են արել։ Այդ ասողը գլուխը պատին է տալիս։ Մայիսի 23-ին էլ Խաչատրյանը լրագրողներին ասել էր, թե իրեն Աստված է փրկել։ Որ դուք էլ բարի լինեք, ձեզ էլ կփրկի Աստված։ Ով կարող էր ցանկանալ սպանել Սյունիքի մարզպետին։ Այս հարցի պատասխանը գտնելու համար փորձեցինք վերհիշել Սյունիքի մարզպետի հետ կապվող դեպքերը։ Լրագրող Աննա Իսրայելյանը Սյունիքի մարզպետին առնչվող հանցագործության մասին առաջին անգամ գրել է 11 տարի առաջ։ Ինձ հայտնի դարձավ, որ իր երկու եղբայրների որդիները ուսով իրենց դիպչելու համար դանակահարելով սպանել են մի երիտասարդի, որը 1 տարեկան երեխա ուներ այդ ժամանակ։ Հայրը արգելեց կնոջը հարցազրույց տալ, ասելով, որ մեզ կվերացնեն։ Իսրայելյանը հիշում է, որ Խաչատրյանի հարազատները լուրջ պատասխանատվության չենթարկվեցին, մեկը քրեական գործից ընդհանրապես հանվեց, մյուսն էլ վաղաժամկետ ազատ արձակվեց։ Այսինքն այդ ազատ արձակված մարդը հետո ավտովթարի պատճառ դարձավ, բավական հայտնի հասարակական գործիչ էր։ Էլի հայտնի դեպքեր, երբ որ Սուրիկ Խաչատրյանի եղբայրը Գորիսի իրենց ունիվերմագում փորձել էր աղջիկ բռնաբարել և հենց Սուրիկ Խաչատրյանի օգնականը զարզանդը մի կերպ էր այդ մարդուն իր ձեռքերից փրկել։ Մեկ ուրիշ դեպք էլ, երբ որ ինքը Սուրիկ Խաչատրյանը անձամբ իր առանձնասենյակում ծեծել էր դպրոցականի, որ իր որդու հետ կռվի մեջ էր մտել ու հայտնվել էր այդ տղաներ վիճակում, որ ստիպված էին եղել երկար ուժել իրեն, և այս դեպքում էլ, չնայած ես տղայի հարազատների հետ խոսել էի, իրենք վախենում էին ուղղակի խոսել։ Սյունիքի մարզպետի տան մոտ 2013-ի հունիսին տեղի ունեցած միջադեպի հետևանքով սպանվեց գործարար Ավետիկ Բուդաղյանը, Խաչատրյանի որդին ու թիկնապահը 3 ամիս կալանքի տակ մնալուց հետո ազատ արձակվեցին, իսկ միակ մարդը, որ կատարվածի կապակցությամբ քրեական հետապնդման է ենթարկվում, սպանված Ավետիկ Բուդաղյանի եղբայր Արտակ Բուդաղյանն է։ Դեպքից մեկ ամիս առաջ 2013-ի մայիսի 8-ին նախագահ Սերժ Սարգսյանը ստորագրել էր հրամանագիր Սյունիքի մարզպետ Սուրիկ Խաչատրյանին մարտական խաչ երկրորդ աստիճանի շքանշանով պարգևատրելու մասին։ Ըստ ամենայնի, նկատի են առնվել նրա ծառայությունները Ղարաբաղյան պատերազմում, որի ժամանակ Սուրիկ Խաչատրյանը Գորիսի առանձնակի գումարտակի հրամանատարն էր։ Ղարաբաղյան պատերազմի տարիներին Խաչատրյանի գործողություններին անդրադարձել է լրագիրեմ Կայքի խմբագիր Հայկազն Ղահրյանը։ Վերջինս գրում է, որ 1994-ի հունվարից Արցախի հարավային ճակատում ադրբեջանցիներն աննախադեպ զանգվածային հարձակում սկսեցին հորադիս կայարանի ուղությամբ։ Հայկական բանակի հրամանատարությունը Սուրիկ Խաչատրյանին էր վստահել 4 կիլոմետր երկարությամբ հատվածը։ Հրամանատարները պատմում են, որ Սուրիկ Խաչատրյանն այդպես էլ անձամբ չերևաց հայերի համար վճռական այդ ճակատամարտում, իր գումարտակին թողնելով բախտիքը մահաճույքին։ Նրան վստահված հատվածի մի մասը մնաց բաց, որտեղից ադրբեջանցիները կարողացան թափանցել հայերի թիկունքը մոտ 30 կիլոմետր տարածքով, սկսվեց իսկական մսաղաց, գրում է Ղահրյանը։ Գորիսի նախկին քաղաքապետ Սամվել Հարությունյանն ասում է, որ Սուրիկ Խաչատրյանի կատարած հանցագործությունների շղթան սկսվել է դեռ դպրոցական տարիքից, բուֆետի ունեցվածքի թալանով և շարունակվել մինչև մեր օրերը, ուղեկցվելով սպանություններով, բռնաբարությամբ, խոշոր չափերի դրամական շորթումներով, տարատեսակ բռնություններով։ Այս բոլոր դեպքերով Սուրիկ Խաչատրյանը կամ նրան մտերիմ անձինք որևէ լուրջ պատասխանատվության չեն ենթարկվել։ Խաչատրյանի տան մոտ սպանված Ավետիկ Բուդաղյանի շահերի ներկայացուցիչ փաստաբան Հայկ Ալումյանը ոստիկանությունից ստացել էր տեղեկանք Սուրիկ Խաչատրյանի դատվածությունների վերաբերյալ, ըստ որի նախկին մարզպետը դատապարտվել է 3 անգամ, իսկ 1993-ի մի գործով մինչ օրս որևէ որոշում չկա։ Սուրիկ Խաչատրյանի ընտանիքը վերջերս կրկին ուշադրության կենտրոնում էր, մայիսի 2-ին Գորիսում տեղի ունեցած ծեսկրտուքի հետևանքով երկու եղբայր էր տուժել, որոնցից մեկը կորցրեց մի աչքի տեսողությունը։ Սուրիկ Խաչատրյանի որդին դժվարությամբ ներկայանալով ոստիկանություն միայն հարցաքննվեց և բաց թողնվեց։
Աննա Իսրայելյանի կարծիքով այն քիչ դեպքերում, երբ Սուրին Խաչատրյանից տուժածները խոսում են, դա որևէ ազդեցություն չի ունենում, եւ զարմանալի չէ, որ սովորաբար մարդիկ վախենում են բարձրաձայնել իրենց հետ տեղի ունեցածի մասին։ Իրենց այդ մտավախությունները ինձ չի թվում, որ անհիմն է, որովհետև իրանք տեսնում են, որ ինքը ամեն ինչ մարսում է, եւ խոսեն իրենք, թե չխոսեն,